Աննա Գրիգորյան, իմ հարցը եւս ուղված է Տիկին Դեսպանին, Տիկին Վիկտորին, իմ հարցը կրկին երակոմ հանդիպման վերաբերյալ է։ Այդ հանդիպման բանակցությունների արդյունքում ձեռք բերվեցին կոնկրետ պայմանավորվածություններ, սակայն ինչպես գիտենք, ցավալի փորձ ունենք, Ադրբեջանը հաճախ հրաժարվում է իր ձեռք բերած պայմանավորվածությունների պարտականությունների կատարումից, այդ թվում գերիների վերադարձի մասով։ Եթե հերթական անգամ նման իրավիճակի բախվենք, Եվրամիությունը ինչ գործողությունների է պատրաստ երաշխավորելու իր միջնորդությամբ կայացած բանակցությունների արդյունքում ձեռք բերված պայմանավորվածությունների կատարումը, ինչ երաշխիքներ եք դուք տեսնում։ Կրկին, ես դիվանագետ եմ, չմոռանամ, ես հավատում եմ բանակցություններին հետևաբար և հավատում եմ նաև, համոզված եմ, որ բանակցություններն են միակ ճանապարհը խաղաղ լուծում ապահովելու և հարատև լուծում, այլ ձև չկա և կարծում այս մասին ասվել է անցյալում։ Սերտ համագործակցություն կա այս պահին, եղել է այդպիսին նաև վերջին ամիսների, շաբաթների ընթացքում, և ընթացիկ հանձնառությունը նախագահ Միշելի կողմից ապահովելու կոնկրետ հարցերի պատասխաններ և ընթացք տալու և ցանկությունը դա անելու շատ հստակ երևակել է երեկվա հանդիպման ընթացքում, կարծում եմ ավելի շատ ժամանակ կլինի հետևելու իրականացման գործընթացին, այո, մենք հույսեր ունենք, որ ավելի շատ պահվող անձ կվերադառնա, բայց հստակ հանձնառությունը կա այս պահին, հուսով լինենք, որովհետև հաջորդ հանդիպումը հունիսի 1-ին է, հետևաբար և հաջորդ առիթը արձանագրելու, թե երեկվա համաձայնությունները ինչքանով են իրականացվում։